Շնորհակալություն, պարոն նախար։ Ըստ էության շատ հակասական նախաձեռնություն է եւ շատ բարդ է այն հիմնավորելը։ Ճիշտ է, դուք լավագույնս փորձում եք հիմնավորեք, ես մի քանի հարց ունեմ։ Ուրեմն առաջինը, դուք նշեցիք, որ 1 միլիոն դրամից ավել աշխատավար ստացող կանանց համար պատասխանատվությունը, այսպես ասած, հա, կդրվի այդ մասով նպաստի վճարման գործատուի վրա։ Արդյոք գործատուների հետ եղել են քննարկումներ այդ 1 միլիոն դրամ վճարող գործատուները, որ դուք արդեն ունեք ցանկը, չէ՞։ Ասացիք քանի հոգի են, 400 հոգի։ Բազայի տվյալ։ Հա, 400 հոգի։ Այսինքն արդյոք այդ գործատուները պատրաստ են դա անելու։ Մյուսը, արդյոք չկա մտահոգություն, որ ապագայում այսպիսի բարձր աշխատավարձով հաստիկների վրա կանայք չեն ընդունվի աշխատանքի, այսինքն խտրականություն կցուցաբերվի սերական հիմքով, այսինքն իգական սերի ներկայացուցիչներ ուղղակի չեն վերցվի աշխատանքի։ Մյուս հարցը, դուք նաև ասացիք, որ չաշխատող կանանց համար 2016 թվականից, այսինքն 30,000 չաշխատող կանանց համար մայրերին կվճարվի նպաստ։ Տեսեք, մենք փոփոխություն անում ենք հունվարի 1-ից պետք է գործի, բայց այդ դրական հատվածը, որ այս նախագծի հետ ներկայացվում է որպես պոզիտիվ բան, դա գործելու է 1 տարի հետո։ Տրամաբանությունը ես չեմ հասկանում, այսինքն հիմա մենք բյուջեի համար գումար ենք տնտեսում, բայց այդ տնտեսված գումարը չենք տալիս չաշխատող կանանց, ասում ենք 16 թվականին կտանք։ Ինչու՞։ Եվ վերջին հարցը, որքան գումար է ըստ էության բյուջեն տնտեսում այս փոփոխության արդյունքում, այսինքն 15 թվականի բյուջեն, որքան գումար է տնտեսում այս փոփոխության արդյունքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մարոյան։ Նախ 1 միլիոն դրամից բարձր աշխատավարձի հետ կապված, ես իսկապես համաձայն չեմ այն շահարկումների հետ, որոնք իրականացվում են։ Ես չեմ կարծում, որ այսօրվա մեր աշխատաշուկայում այդքան էլ գտնել 1 միլիոն դրամից բարձր աշխատավարձով համապատասխան աշխատողներ և դնել տարբերակում, թե արդյոք կին է, թե տղամարդ։ Ես կարծում եմ այն գործատուն, որ այսօր պատրաստ է 1 միլիոն դրամից ավել աշխատավարձ վճարել աշխատողին, բնականաբար պատրաստ կլինի նաև նպաստել մեր ընդհանուր դեմոգրաֆիկ խնդիրների լուծմանը, նաև աշխատող կնոջը ոչ միայն վճարել այդ հասանելի հղիության ծննդաբերության նպաստ, այլ լրացիչ օգնություններ վճարել, որովհետև նաև մեր շատ գործատուներ շատ մտահոգ և շարգրգիր ձևով այս ընթացքում արձագանքում էին այս խնդիրներին, որ ճիշտ չէ սահմանափակումներ նախատեսելը, և ես վստահ եմ ուղղակի, որ գործատուները ևս մեր անհրության լավագույն մասն են կազմում, և նույն մտահոգությունները ու շարժառիթներով են շարժվում, և բնական է, եթե աշխատող կնոջը աշխատանքի ժամանակահատվածում վճարում է 1 միլիոն դրամից ավելի աշխատավարձ, և նա միավոր արդյունք է ստեղծում տվյալ գործատուի համար, գործատուն ևս շահագրգիր կլինի, և ես վստահ եմ ուղղակի, որովհետև որևէ խնդիր մենք չենք ունենալու, ավելին ես բնական է, որ չեմ համարում, որ այդտեղ որևէ խտրականություն կարող է դիտարկվել։ Չաշխատողների մասով, ինչու 2016 թվականի հունվարի 1-ից, նախ ընդհանրապես օրենքի նախագծի տրամաբանությունը հաշվի առնելով այն կարգավորումները, որոնք նախատեսվում են, մենք նախատեսում ենք, որ այդ ժամանակահատվածը, որը նաև իր արդյունքները ցույց կտա և արդյունքների վերլուծությունները կունենանք, 16 թվականից է հնարավոր պետական բյուջեում նախատեսել համապատասխան միջոցները և վճարումն իրականացնել, և այս ընթացքում կարծում եմ, որ մենք ունենանք հնարավորություն նաև գնահատելու օրենքի ազդեցությունը։ Մյուս կողմից, եթե մենք խոսենք պետական բյուջեում համապատասխան խնայողությունների կամ ծախսերի մասին, պիտի ասեմ ձեզ հետևյալը, որ 2014 թվականի պետական բյուջեում այս երկու ծրագրերի համար նախատեսված է եղել 8.5 միլիարդ դրամ, 2014 թվականը փաստացի բյուջեի կատարողականը կազմելու է 12 միլիարդ դրամ, և 2015 թվականի պետական բյուջեյում նախատեսված է այս երկու ծրագրերի համար 10 միլիարդ դրամից քիչ ավելին։ Բնական է, որ սոցիալական պաշտպանության ոլորտին ուղղվող ծախսերն ու ծրագրերը, դրանք այն ծախսերն են, որ ըստ անհրաժեշտության փաստացի կատարողականից ելնելով կառավարությունը իրականացնելու է համապատասխան ֆինանսավորում, այս դեպքում կատարված հաշվարկների ու գնահատականների հիման վրա 2015 թվականի բյուջեում ամրագրվել է այդ 10 միլիարդ դրամը։ Շնորհակալություն։
Արձագանքի համար Էդմոն Մարուխյան։ Պարոն նախար, ես ցտեսեմ, ասնեմ, որ զեկույցներ կան իրավապաշտպան կազմակերպությունների, որ մինչև այսօր եղած օրենսդրության շրջանակներում հղի կանանց նկատմամբ եղել է խտրականություն աշխատանքային պայմանների աշխատանքի ընդունելու, աշխատանքից ազատելու, հղիության նպաստ տալու, այդտեղը թափուր պահելու և դա պահպանելու առումով։ Այսինքն մենք այս խնդիրը առանց այս իրավակարգավորման ունեցել ենք, հիմա ավելի շատ ենք ունենալու, իմ ասածը սա է, դուք կարծում եք, որ նման բան չկա կամ չի լինի, դե հիմա կապրենք կտեսնենք։ Մյուսը, ասում եք 16 թվականին է լինելու, որովհետև պետք է 15 թվականի ընթացքում տեսնենք, թե ինչպես է գործում այս ծրագիրը, բայց ասեմ, որ մամուլի միջոցներով, ասենք հեռուստաընկերություններով եմ ես ասում, գովազդվում էր կառավարության այդ նիստը, որ եւ քննարկումները, որ այ կառավարությունը սենց լավ բան է անում, հիմա արդեն չաշխատող մայրերն էլ կստանան նպաստ, բայց պարզվում է, որ չաշխատող մայրերը կստանան նպաստ 16 թվականից, դա էլ 16 թվականը դա կտեսնենք։ Այսինքն այստեղ բան կա էլի, եթե 16 թվականից հրավելու, թող 16 թվականից այս մասն էլ արվեր, որ հիմնավորումը, օրինակ հիմնավորման առումով ներկայացվեր, որ այս մեկի հաշվին կրճատվելա, տրվելա այս մյուսներին։ Պարոն, ձեր նշած զեկույցներում ներառված խնդիրներին ես այս պահին ծանոթ չեմ, միգուցե մենք լրացիչ նայենք, որ նշեցիք խտրականության որոշակի դրսևորումներ կան, բայց մի բան կարող եմ ասել, որ այս օրենքի նախագիծը քննարկելու ժամանակ կար նաև առաջարկություններ, որ օրինակ սահմանափակենք 6 ամսով, եթե 6 ամսից պակաս է աշխատել կինը, հղի կինը, ապա նպաստ չվճարվի։ Այ կառավարության մոտեցումը եղել է, որ դա ընդունելի չի։ Այ մենք այդտեղ ենք տեսել խտրականության դրսևորում, որ կարող է լինել, եթե մենք սահմանափակում դնենք հղի կնոջը իր աշխատած ստաժի հետ կապված։ Դրա համար այն նախնական նաև տարբերակում կապելով ստաժի տևողության հետ, դրանով պայմանավորելով նպաստի չափը, հետագայում այդ մեխանիզմը կատարելագործելով, լրամշակելով, մեզ համար ընդունելի չի եղել այդպիսի սահմանափակում սահմանելը, եւ կարծում եմ այդպիսի սահմանափակում ունենալու պարագայում մենք կարող ենք իսկապես խոսել խտրականության հնարավոր առարկայական դրսևորումներից։ Շնորհակալություն։